Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը համոզիչ կերպով կոչ է անում ձեռնպահ մնալ առաջնագից մեկնող կամավորականներին եւ զորահավաքի մասնակիցներին տեղափոխող տրանսպորտային միջոցները տեսանկարահանելուց եւ այդ նյութերը համացանցում տեղադրելուց։ Անհրաժեշտ է հստակ դիտակցել, որ հակառակորդը մանրակրկիտ ուսումնասիրում է հայկական դրատվական եւ սոցցանցային տիրույթը եւ դուրս հանում բոլոր այն տվյալները, այդ թվում նաեւ աուդիովիզուալ, որոնք կարող են որևէ կերպ նպաստել իրենց ռազմական գործողությունների արդյունավետությանը։ Տրանսպորտային միջոցների տեսակը, գույնը, պետհամարանիշները, նրանց շարժվելու ժամը, ուղղությունը եւ այլ մանրամասներ խիստ զգայուն տեղեկություններ են, որոնք օգնում են հակառակորդին տիրախավորել հայրենիքի պաշտպանության համար առաջնագիծ մեկնող մեր քաղաքացիներին։ Կոչ ենք անում պահպանել զգոնությունը եւ չվնասել հաղթական պատերազմի ընթացքին։